Սիրելի հայրենակիցներ, գիտեք, որ երեք եղել են Գյումրիում, գիտեք, որ ճանապարհին եղել են սադրանքներ, Գյումրիում եղել են կազմակերպած սադրանքներ, անկախ դրանից մենք հրաշալի հանդիպում եւ հանրահավաք ենք ունեցել մեր Շիրակի, Գյումրիի եղբայրների ու քույրերի հետ, խնդրում եմ ծափարենք մի հատ գյումրեցիներին. Իշխանությունների գործելա ոչից զերծ չեն կեղծիկները, արդեն մի քանի դեպքով փորձում են այնպիսի տպավորություն ստեղծել, թե իբր այստեղ մարդիկ կան, որ գումարով են գալիս։ Մենք ուզում ենք ասել, տղեք, մեզ ձեր արշինով մի չափեք, մենք կոպեկի համար չենք ապրում, մենք գաղափարի համար ենք ապրում, մենք անձի պաշտամունքով անձերի հետևից չենք գնում, մենք գաղափարի հետևից ենք քայլում, եւ այդ գաղափարն է, որ անձրև լինի, արև լինի, ձուն լինի, մենք այստեղ ենք, մեր պայքարն անկոտրում ու անկասելի է։ Մի տեսանյութ, որ երեք հրապարակվեց, իբր Արծվիկ Մինասյանը ինչ-որ մեկին գումար էր տվել, հիմա տեսնենք, թե ինչ էր եղել իրականում։ Ամեն օրվա վերջում տալիս են։ Այսօր մոսկովացի փաստը։ Իսկ քան էի, իսկ քան բդի տան քեզի։ Այդ վիդեոն խեյր արե։ Իրանք են, աշխարհն է։ Այդ որ յանի փող էս տվե, փող են տվել քեզի բերել են ցույցի։ Այտենց բան եղել է։ Բախես գայշնիկներին այտենց բան ասա, իրանք էին ստիպում։ Իրանք են փող քաշում դերին։ Ինչ խոսք էին քաշում, քեզի ով ա, քեզի գայշնիկը։ Այդպես բան եղել է։ Չէ։ Դու փողով ցույցի ես եկե։ Չէ։ Բախես այդպես բան ասե։ Ո՞վ է քեզի ասե, որ այդպես բան անես։ Ո՞վ է։ Որ քեզի փողով բերել են ցույցի։ Ոչ, ո՞վ է։ Բախես վիդեոյի մեջ այդպես բան ասե։ Ախպեր, ես այդպես բան չեմ ասել, ուղղակի ասել եմ ախպեր, ընդի օգնում են։ Ես ասում եմ, քեզ այդպես բան ասե, ասում եմ, ո՞վ է քեզի ասե։ Ես ասում եմ, ախոր մոդուլը աշխատել եմ, ես ասում եմ, տավի ասում եմ Նաչանին ասի, էսի բան ո՞վ է։ Բան քույրն հոբարի համար դուր որ դա մոտը աշխատի։ Այս վիդեոն երբ են նկարել։ Էս մի երկու առաջ միտինգի երթի։ Բա դու ես ասում ես, որ քեզի փողով ցույցի են բերել։ Չէ, ախպեր։ Բա քեզ այնտեղ են դες բան ասե։ Չեմ ասել։ Քեն դες բան ասե։ Բա։ Ո՞ւմ ես ասե։ Ո՞վ էին դրանք, այդ նկարողները ով կերեն։ Գայշնիկներն։ Գայշնիկներ, ՊՊՍ-ի։ ՊՊՍ-ն արել։ Ես ուզում եմ մենք այս մարդուն չմեղադրենք, այս տղեն իրականում անցած տարվանից նույնիսկ մեր շատ հանրահավաքների մասնակցումը, ես վստահ եմ, որ այդքան իրան գումար տային, ինքը ամենաքիչը բավականին լավ ֆինանսական վիճակ կունենար։ Այն բոլոր մարդկանց, լսեցիք նաև ում, ովքերը տենց բան են անում, իրանք ամենամեծ տականքներն են, որովհետև օգտագործում են մարդու կամքի բացակայությունը իրանց քաղաքական զազրելի նպատակների համար։ Բացի սրանից, ժողովուրդ, երեք իբր մեր դիմաց անհետ կորածների, գերիների, ծնողներ ճանապարհ էին փակել։ Ստեղից պաշտոնական ասում եմ, երկու ծնող լիներ թե չլիներ, այնտեղ տասնյակներով մարդիկ կազմակերպած, դրանց թիկունքում նաև իշխանության ներկայացուցիչների եղբայր, բարեկամ, ովքեր դրդել էին այդ մարդկանց այդ քայլին գնալ։ Մի բան ասեմ, որ պարզ լինի, ինչ էր կատարվում։ Ժողովուրդ, ՀՄԿ-ը մեզնից առաջ այնտեղ էր։ Ուրեմն պարզ է, չէ՞, ինչ աստիճաներ կազմակերպած այդ ամեն ինչը։ Մի նկար էլ խնդրում եմ։ Մի նկար, որով երևում է, թե ով էր նաև մարդ, որ մեկ Սևանում ճանապարհը բացում իբր Սևանցի է, մեկ Գյումրիում ճանապարհը փակում իբր գյումրեցի է, չգիտեմ, մեկ անհայտ պայմաններում նկարվում է ԿՊ-ականների հետ, հայտնի, էսա կազմակերպած սադրանքներ, որոնք մեր պայքարին չեն կարող խոչընդոտել որևէ կերպ, որովհետև էլի եմ ասում, մենք գնում ենք միմիայն գաղափարի հետևից։ Միություն
Պայքար, հաղթանակ, միություն, պայքար, հաղթանակ, Եվ հա մեկ բան էլ, այսօր որ տարածում են, թե իբրև եք ծեց կրտուկ ա եղել, մեր ընկերներից, երև կարծեմ ես էլ կամ այդ տեսանյութի մեջ իբր հարցակվել ենք այդ ծնողների վրա, ժողովուրդ ջան, մենք մեզ հավատացեք, մեր քանակի համեմատ պահել ենք բացարձակապես հային վայել և ոչ մեկի վրա ձեռք չենք բարձրացրել։